Բարև ձեզ։ Այսօր խոսելու ենք պատերազմների մասին, փորձելով հասկանալ պատերազմների մարտավարությունները, պատերազմող կողմերի տրամաբանությունը, իրական խաղացողներին եւ իրական նպատակները։ Եվ այսպես, հարյուրավոր տարիների ընթացքում պատերազմները տոտալ էին, այսինքն ներգրավում էին մեծ բանակներ, հասարակությունների ամբողջություններ, զանգվածային զորակոչներ, կարճ ասած, բոլորին պարզ էր, որ պատերազմը եւ բոլորն էին մասնակցում դրան։ Ու միշտ հասկանալի էր, թե ով ում հետ է պատերազմում։ Այսօրվա պատերազմները փոխվել են։ Երբեմն մայրաքաղաքների բնակչությունը միայն լուրերից է իմանում, որ սահմանագծին պատերազմ է։ Կյանքը առանձնապես չի փոխվում, մարդիկ շարունակում են ապրել իրենց առօրյայով։ Պատերազմները լոկալացել են։ Ընդ որում, ներկայիս պատերազմող կողմերը միշտ չէ, որ հանդիսանում են իրական հակադրվող կողմերը։ Արտաքին դրսևորումներով այո, բայց իրական նպատակներով ոչ այդքան։ Օրինակ, ներկայիս ռուս-ուկրաինական պատերազմը։ Արդեն հասկանալի է, որ Ուկրաինայի ձեռքերով Ռուսաստանի դեմ պատերազմում է հավաքական արևմուտքը, Եվրոպան եւ Ամերիկան։ Կամ պատերազմը Սիրիայում։ Այնտեղ առերևույթ բախվել էին թե Ամերիկան ու Թուրքիան, թե Ռուսաստանն ու Իրանը մյուս կողմից։ Գնանք ավելի հեռավոր անցյալ. Պատերազմը Աֆղանստանում։ Միացյալ Նահանգները որոշում է Աֆղանստանի հակակառավարական ապստամբներին մատակարարել հակաօթային հրթիռներ։ Ստացվում է, որ ներքաշվում է այդ պատերազմի մեջ։ Կամ 2006 թվականի Լիբանանյան երկրորդ պատերազմը, երբ իրական հակադրվողներ Միացյալ Նահանգները եւ Իրանը պատերազմում էին Իսրայելի եւ Հզբոլահի ձեռքերով։ Թվարկածս օրինակները հանդիսանում են պատերազմ ուրիշի ձեռքերով։ Ու այս ձևաչափ աստիճանաբար փոխարինում է դասական պատերազմների։ Հայի դեպ դասական պատերազմներից տարբերությունը նաև մասնավոր ռազմականացված ընկերությունների ներգրավումն է, բանակային ստորաբաժանումների հետ մեկտեղ կամ դրանց փոխարեն։ Լսած կլինեք, օրինակ, Չևեկա Վագներ, մասնավոր կազմակերպություն է։ Այսպիսի մասնավոր խմբավորումները մի քանի կարևոր առավելություններ ունեն։ Օրինակ, դրանք պատվիրատու պետությունների համար ավելի էժան են, բանակային ծախսերի հետ համեմատ շատ ավելի քիչ։ Անհրաժեշտ չէ հետո զորացրվածներին կամ զոհերի ընտանիքներին փոխհատուցումներ, թոշակներ վճարել։ Զոհվածների թաղումների ժամանակ մեծ աղմուկ չի առաջանում, մամուլի ուշադրություն չեն գրավում, նրանց մահվան համար անդիմությունները չեն կարող մեղադրել կառավարություններին։ Այդպես վարվեց օրինակ Ադրբեջանը 44 օրյայի ժամանակ։ Վարձկաններ բերեց ու թվային արտացոլմամբ նվազեցրեց իր իրական կորուստների թիվը։ Կարճ ասած, ուրիշի ձեռքերով պատերազմելը ավելի հարմար է, քանի որ ավելի էժան է, ավելի անվտանգ է, թույլ է տալիս առաջին դեմքով չներքաշվել պատերազմի մեջ, խուսափել միջազգային հանրության քննադատությունից, պատժամիջոցներից, ստանալ տնտեսական աճ, ռազմարդյունաբերական համալիրի վերելքից, զենքի արքվաճարքից եւ այլն եւ այլն եւ այլն։ Այս երևույթ ունի անվանում պրոքսի պատերազմ։ Վերոնշյալ թվարկածս բոլոր օրինակները պրոքսի պատերազմների օրինակներ էին։ Ամենավառ օրինակներից մեկն էլ մեր 44-օրյան էր, որտեղ առերևույթ Ադրբեջանը պատերազմում էր Արցախի դեմ, բայց իրականում Հայաստանի, իսկ Ադրբեջանի փոխարեն իրական կողմը Թուրքիան էր։ Այստեղից էլ հարց. Իսկ ինչպես տարբերել պրոքսի պատերազմը ռազմական աջակցությունից, ռազմական դաշինքներից։ Հիմա Ադրբեջանը Թուրքիայի պրոքսին էր, թե դա ռազմական աջակցություն էր։ Իսկ մենք Ռուսաստանի պրոքսին էինք, թե ռուսական զենքը միայն աջակցություն էր։ Ու մի շարք հարցեր եւս։ Օրինակ, արդյոք պրոքսի պատերազմում պետք է լինի անպայման 4 կողմ, այսինքն երկու պատերազմող պրոքսիներ եւ երկու այլ պետություն հովանավորներ։ Կարող է արդյոք փոքր պետությունը պատերազմել մեծի ձեռքերով։ Արդյոք միայն պետական միավորների ներգրավումն է կոչվում պրոքսի պատերազմ, թե նաև մասնավոր միավորումների բախումները։ Արդյոք պրոքսի պատերազմը վարվում է միայն ռազմական միջոցներով, թե նաև հիբրիդային է, օրինակ, տնտեսական, տեղեկատվական սպառնալիքներ է կիրառում դիմադրող կողմի նկատմամբ։ Իսկ թիրախային երկրի իշխանության փոփոխման, իշխանազավթման ուղված գործողությունները կարող են համարվել պրոքսի պատերազմի դրսևորում։ Օրինակ, թիրախ հանդիսացող երկրի թուլացման եւ արդեն ներսից կազմակերպման համար։ Այս բոլոր հարցերի շուրջ այսօր էլ զրուցելու եմ քաղաքագետ Ալեն Ղևոնդյանի հետ։ Իսկ մինչև զրույցին անցնելը բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք այս կոճակը եւ գնացինք դիտելու։ Բարև, պարոն Ղևոնդյան, եւ այսպես ինչ է նշանակում պրոքսի պատերազմ, եւ եթե դեմ չեք, խնդրում եմ մի քանի օրինակ նշեք, որոնցով մենք կարող ենք հասկանալ
proxy պատերազմների տարբերակները, որոնք մենք առօրյայում արդեն տեսնում ենք, եւ իհարկե զրույցի ընթացքում կանցնենք նաեւ մեր պատմական էջերով, փորձելով հասկանալ, թե որոնք էին proxy պատերազմները մեր տարածաշրջանում եւ մասնավորապես Հայաստանում։ Եթե մենք երևույթին հասկացության բնորոշում տանք, այսինքն փորձենք մեկնաբանել, ինքը այնպիսի ռազմական գործողություն է կամ պատերազմական գործողություն, որտեղ բացի երկու կողմերից, պատերազմող երկու կողմերից, կա նաև երրորդ կողմը կամ երրորդ խումբը միգուցե պետությունների, ով աջակցում է այդ բախման անմիջական մասնակիցներից A կամ B խմբին։ Այսինքն սա կարծես թե միջնորդավորված պատերազմ, սա կարծես թե պատվիրակված պատերազմ է, եւ ակնհայտ է, որ այստեղ շահերի մի քանի մակարդակային բախում կա։ Ամենավերջին եւ ամենա, այսպես ասած, թարմ օրինակը դա ռուս-ուկրաինական կոնֆլիկտն է իհարկե, որը շատ հստակ ի ցույց է դնում պրոքսի պատերազմի բնույթը, երևույթը, իսկ առհասարակ ինքը նոր երևույթ չի իհարկե։ Դեռ 20-րդ դարի 40-ական թվականներից ինքը առկա էր եւ ամերիկյան գեներալներից, հետագայում նաեւ նախագահներից մեկը շատ պարզ բնորոշեց, որ պրոքսի պատերազմը դա միջնորդավորված պատերազմն է, ուրիշի ձեռքով հակառակորդին վնաս պատճառելու ռազմական գործողությունն է։ Պրոքսի պատերազմը ինքը ռազմական կոմպոնենտ է, ինքը բացառապես ռազմական կոմպոնենտ է ընդհանրապես։ Դուք կանխեցիք իմ հարցը, միթե միայն ռազմական կոմպոնենտ, միթե պրոքսի պատերազմը չեն վարվում օրինակ կիբեր տարածության մեջ, կամ միշտ են արդյոք պրոքսի պատերազմները դրսևորվում ռազմական ուժի կիրառմամբ։ Պրոքսի պատերազմները հիմնականում ռազմական ուժի կիրառմամբ են դրսում, բայց իրենք մեկ այլ, այսպես ասած, նոր մասնագիտական բառապաշար մտած հիբրիդային պատերազմների էլեմենտ են, ինչ ասել հիբրիդ, հիբրիդը դա մի բնական վիճակի որոշակի շեղումն է, փոփոխություններ ենթադրող ռազմավարությունն է։ Օրինակ հիբրիդային պատերազմի կարևորագույն էլեմենտը դա քարոշական գործիքներն են։ Նույն ձեր նշած կիբեր տարածությունում այսպես տեխնիկական հաջողությունները հակառակորդի, ասենք համակարգչային կամ ինտերնետ հասանելիության տեսանկյունից, վերջիվերջո տեղեկատվական հոգեբանական մանիպուլյացիաները, չէ՞, որովհետև հիբրիդային պատերազմը ինքը ավելի շատ հոգեբանական հաջողություն, հոգեբանական ներազդեցություն գործելու կարևոր էլեմենտներն է իր մեջ պարունակում։ Նա դիցուք նույն ռուս-ուկրաինական պատերազմը դիտարկենք, հա, ռազմական գործողությունները հողի վրա այլ տեսք ունեն, կիբեր տարածությունում այլ տեսք ունեն։ Օրինակ ամենատարբեր հարթակներում, TikTok-ում, Facebook-ում, չգիտեմ, միգուցե Twitter-ում, այդ կարճ վիդեոները, որ դնում են ուկրաինացիները, դա հենց այնպես չի, դա պլանավորված գործողություն է, դա հիբրիդային պատերազմի դասական օրինակ, այսինքն այդ օրինակ այդ փոքր վիդեոներում, տեսանյութերում երբեմն նրանք ձեռք են առնում ռուսներին, ռուս գեներալներին, ուղղված է հիմնականում Կադիրովի դեմ, Ռուսաստանի ղեկավարի դեմ, տպավորություն է, որ ստեղծում, որ Ուկրաինան հաղթում է տեղերում, ու հանրային հոգեբանությունը, այսինքն ինչպես հնարավոր է այդպես, Ուկրաինան հաղթում է իրենից միգուցե հարյուրապատիկ հզոր Ռուսաստանին, եւ այստեղ սկսում է կասկածի ճակը։ Այդ կասկածի ճակը հենց այն քարոշական էլեմենտների համար բացվող դաշնն է, որը հետագայում սկսում են մշակել։ Մենք էլ ենք այդ ճանապարհով անցել 44 օրյայի ժամանակ։ Ողջ 44 օրը մենք հաղթում էինք։ Դա մեր վերջ 2020 թվականի պատերազմը, ինքը դասական պրոքսի պատերազմ էր։ Ինչի ասել դասական պրոքսի պատերազմ։ Նախ փորձեմ մի քիչ բացեմ, հետո քարոշական էլեմենտին կանադառնանք։ Փաստացիորեն պատերազմը Արցախի, նաև Հայաստանի ու Ադրբեջանի միջև էր, բայց գործնականում մենք ինչ տեսանք պատերազմի մի փուլից սկսած, արդեն հրապարակային կերպով Թուրքիան անմիջական մասնակցեց պատերազմին զորքի տեսքով։ Ավելին, Թուրքիան պատերազմի առաջին օրերից հետո, երբ որ հասկացավ, որ Ադրբեջանում իրավիճակը ռազմական ղեկավարության տեսանկյունից պրոբլեմատիկ է, իսկ Թուրքիան, այդ նույն Թուրքիան, Ադրբեջանի ռազմական ղեկավարությունը տարիներ շարունակ վերապատրաստել էր ՆԱՏՕ-ի ստանդարտներով, սեփական բանակի ստանդարտներով, ինքը վերցրեցին, իրենք ինչ արեցին, պաշտոնազրկեցին Սադիկովին, Գենշտաբի պետին, ունեցան նոր մարտնշանակեցին, իրենք սկսեցին պատերազմը կառավարել, եւ արդյունքում հարցադրում են առաջանում, արդյոք վերջնական նպատակը Արցախի խնդիրն էր, թե Ռուսաստանի դեմ էր այնուամենայնիվ։ Հոգեբանական տեսանկյունից ինչ էր պետք անել։ Մենք ունեինք անորակների իշխանություն եւ հիմա ունենք անորակների իշխանություն, եւ անորակների իշխանությունը ռազմական գործողություններ վարելու բնականաբար փորձառություն չուներ եւ մեծ հաշվով ցանկություններ չուներ, պետք էր հեղինակությունը պահել։
Այսինքն, ինչ տեղին ունեցավ, երկու կարևոր էլեմենտ. Հասանելիությունը ինֆորմացիոն դաշտի պատերազմական գործողությունների մասով էականորեն սահմանափակվեց, այսինքն փակվեցին ինֆորմացիոն ոսկերը անհատական մակարդակում հանրայնացնելու հնարավորությունները եւ ստեղծեց միֆական կերպար հաղթելու ենքի առումով։ Մենք գիտենք կոնկրետ ով էր դրա հրապարակային դեմքը, բայց պլանավորումը իհարկե ինքը չէր արել։ Ավելին ասեմ, այսպես ձեր հաղորդման ֆորմատով, այդ հաղթելու ենքի այսպես կոչված թիմը հիմա աշխատում է, գալիք պատերազմին արդեն պլանավորումներ են իրականացրել, որպեսզի կարողանան այն նույն կեղծ թեզերը, որոնք առաջինի ժամանակ աշխատել են եւ հետագայում իդեպ հանրային ամենալայն մերժողականության եւ այսպես քննադատության արժանացան, նոր պայմաններում նոր որակով հանդես գան։ Մի օր առիթ կլինի այդ մասին խոսելու առավել մանրամասն։ Երբ որ դուք խոսում եք Թուրքիա եւ հնարավոր Ռուսաստանի դեմ գործողություններ, հարց առաջացավ. Արդյոք պրոքսիների մեջ երրորդ ուժը միայն արկա, թե չորրորդ էլ, որովհետեւ կարող է ստացվել այնպես, որ առերևույթ երկու պետություններ են իրար դեմ բախվել, բայց իրականում յուրաքանչյուրի հետևում էլ կանգնած է ավելի մեծ պետություն եւ ստացվում է չորս կողմ իրականում։ Եվ ձեր օրինակի մեջ, Ուկրաինայի օրինակի մեջ, փաստացի ստացվում է, որ այստեղ բախում է արևմուտք Ռուսաստան, բայց դրսևորվում է Ռուսաստան-Ուկրաինա պայքարի մեջ, բայց մենք տեսել ենք նաև մերձավոր արևելյան բախումներ, որտեղ իսկապես չորս կողմ էր, օրինակ Սիրիայի տարածքում, այնտեղ աջակցություններ ցուցաբերում այսպես ասած անդիմադիրներին, որոնք որ սկսեցին այդ շարժումը Սիրիայում սկզբից Թուրքիան, հետո ողջ արևմուտքը Միացյալ Նահանգների գլխավորությամբ, իսկ հակառակ կողմից Սիրիայի կառավարությունը սատարում էր Ռուսաստանը, ստացվում է նորից արևմուտք Ռուսաստան յենթա պայքար։ Գումարած Իրանն էր դեր գրաված, արդեն այսպես ոչ թե առաջին համարի մակարդակով սկզբում, այլ այսպես ասած առաջինի կեսի մակարդակով, հետագայում դերերը փոխվեցին։ Իդեպ Ուկրաինայի պարագայում Ռուսաստանին դիմագրավում է արդեն 50 պետություն։ Դրանց մի մասը այ հենց հետաքրքիր է, այդ հավական արևմուտքը քաղաքակրթական միավոր է։ Օրինակ Ավստրալիան ինչ կապ ունի ՆԱՏՕ-ի հետ։ Ինքը ոչ մի կապ չունի ՆԱՏՕ-ի հետ, հա։ Այսինքն բացի դաշինքային պետություններից Ռուսաստանին դիմագրավում են, այսինքն Ուկրաինայի միջոցով դիմագրավում են տարբեր շատ այլ պետություններ, նույն Կանադան, նույն Ավստրալիան եւ այլն։ Ինչ վերաբերում է մերձավոր արևելքին, այնտեղ այդ պրոքսի պատերազմները դասագրքային օրինակների ու դրսևորումներն են ստանում, հա։ Այն ինչ որ դուք նշեցիք Սիրիայի մասով, շատ հստակ էսպես տեսանելի օրինակ, լավին։ Միացյալ Նահանգները աջակցում էին Սիրիայում արկա ամենատարբեր խմբավորումների, հա, ոչ ֆորմալ խմբավորումներ էին դրանք, այսպես հիմնականում հատուկ խնդիրներ լուծելու համար էին ստեղծված, մի մասը քրոնական ուղղվածություններ էր, մի մասը ահաբեկ քական գործիքակազմից էր օգտվում, նույն գործիքակազմը օգտագործում էր Թուրքիան իհարկե։ Հիմա օրինակ վերցնենք մի քիչ ավելի գլոբալ իրավիճակ, հա, Իրանի հետ կապված իրավիճակ։ Ինչ դասական պրոքսի զարգանում է, որը հիմա մեր աչքի առջև։ Օրեր առաջ Իսրայելը հերթական անգամ իդեպ սա բացառիկ դեպք չի եղել, շատ Իսրայելը շատ ավելի արդյունավետ գործողություններ իր շահերի տեսանկյունից նույնպես իրականացրել է։ Տարիներ առաջ նրանք այսպես սպանեցին Իրանում 8 միջուկային ֆիզիկների, դրանով էականորեն հարված հասցնելով, հա, հիմա ինչ իրավիճակ ունենք, հա, Իրանի նկատմամբ վերաբերում։ Ունենք ԱՄՆ, արևմուտք, մասամբ արևմուտք, մի զգալի մասով, Իսրայել, Իրան, պրոքսի։ Այսինքն խնդիրը մեծ հաշվով, խնդիրը արևմուտքի եւ Իրանի միջեւ է, գործիկ, իհարկե Իսրայելը պարագայում գործիկ բառը ճիշտ է, որտեղ ինքը սուբյեկտանության բարձր մակարդակ ունի, բայց այս պահեդրությամբ ինքը հազդարություն է վերցրել, որ ես այդ խնդիրը կփորձեմ լուծել, դուք էլ ինձ հովանավոր աջակից կանեք։ Սա դասական պրոքսի մի վարիացիա է, տարբերակ է։ Օրինակ Ուկրաինայի դեպքը ինքը ընդհանրապես սպասարկու պետություն է դարձել։ Այսինքն Ուկրաինան մեծ հաշվով սուբյեկտանություն ունի, ինքը ասում է ինձ օգտագործեք, ինչ որ ձև կփոխատուցեք, ինչ որ ձև, հա, այսինքն ինքը խնդիրներ չունի, որ հազարավոր, տասնյակ հազարավոր զոհեր ա ունենում, ինքը խնդիրներ չունի, որ հասարակությունն ա դեգրադացում, խոսքը եւ այլն, հա, Իսրայելի պարագան լյովին այլ է, հա, այսինքն մենք ունենք երկու պրոքսիներ տարբեր այսպես յենթաձևերի տեսքով, հա, նույն Արցախյանի ժամանակ, հա, այստեղ օրինակ պետք էր հասկանալ, թե Հայաստանը, օրինակ դեք այստեղ Հայաստան Արցախ հարաբերությունների խնդիրը կա, չէ՞, սուբյեկտը ով էր հայկական կողմից, հա, այդտեղ էլ է հարց առաջանում, չէ՞։ Ընդհանրապես պրոքսիների գործիքները, դրսևորումները տարբեր ձև են լինում։ Օրինակ պրոքսի պատերազմներում սուբյեկտները կարող են լինել, օրինակ պետությունը պետության միջոցով մտնի ռազմական կոնֆլիկտ, դասական է, ինչի մասին խոսում ենք։ Կան պրոքսի պատերազմներ, որտեղ
ոչ պետական միավորներն են դառնում կողմ։ Օրինակ British Petroleum, British Petroleum կազմակերպությունը աֆրիկյան տարբեր երկրներում, ինչու՞ չէ հետխորհրդային երկրներում, ինքը ունի բարձր սուբյեկտայնություն եւ կարողանում է ինչ որ պետության միջոցում, որտեղ ինքը տեղակայված է, որոշակի գործողություններ իրականացնել, որոնք կարող են հանգեցնել, հա։ Կան պրոքսիներ, որտեղ որը աշխատում է ոչ պետական միավոր, ոչ պետական միավոր ձևաչափում, այսինքն մի պետությունում գործող ոչ պետական միավորը, դա կարող է լինի տրանսազգային կազմակերպություն, սկսում է աշխատել ինչ որ պետությունում առկա նմանօրինակ ինչ որ կառույցի հետ եւ սկսում են այդ պետությունը վերցնել, հետագայում ինքը դառնում։ Իսկ մասնավոր ռազմական կազմակերպությունները, օրինակ ՉՎԿ Վագները, այդ մասնավոր բանակները, մասնավոր բանակները դրանք վարձկանների բանակներն են, իհարկե։ Օրինակ Աֆրիկայում պետությունների իշխանափոխությունները փաստացիորեն այդ գործիքով է իրականացում։ Մենք ունեցել ենք առնվազն մի դեպք, որին հայերը, հայոթաչուները այս կամ այն ձև մասնակցեցին տարիներ առաջ Աֆրիկա երկրներից մեկում նպատակ կար իշխանափոխության, մասնավոր բանակի միջոցով փորձում էին այդտեղ որոշակի փոփոխություններ անել, եվրոպական պետություններից մեկն էր փորձում փոփոխություն անել, արդյունքը իհարկե չստացվեց, արդյունքում են եղա, որ հայկական, այսպես, մեր լոչիկները, հա, օթաչուները այնտեղ պատանդառության մեջ հայտնվեցին, հա։ Ընդհանուր առմամբ, օրինակ, այս վերջին 10-20 տարվա մեջ շատ հայտնի, նաև շատ այսպես հաճախ կիրառվող ձևակերպում կա, չէ՞, գունավոր հեղափոխություն, հա։ Գունավոր հեղափոխությունը ինքը մի կողմից պրոքսի պատերազմների գործիք է, նախերգանք, մյուս կողմից հիբրիդային պատերազմի հստակ գործիքը։ Ինչ էր այս ներկայացնում գունավոր հեղափոխությունը, այսինքն դու փաստացիորեն սկսում ես ինչ որ մի ինքնիշխան պետության կառավարական փոփոխություններ ձեռնարկել, դա կարող է լինել սպանության տեսքով, պալատական հեղաշրջման տեսքով, իբր հեղափոխության տեսքով, ընդդիմության աջակցելու գործիքների տեսքով, ասես ջարդում ես պետական հենասյուները։ Այո, դու որպես այդպիսին պետությունը իր դիմադրողականության էլեմենտը զիջում է պետության սահմաններից դուրս գտնվող ինչ որ սուբյեկտի։ Օրինակ Հայաստանը միշտ էր ունեցավ 2018 թվականին, այդտեղ իհարկե կար գունավոր հեղափոխության էլեմենտ, հա, ու դեպի այդտեղ մի օնեչապսն ասեմ, քանի չեմ մոռացել, բոլոր գունավոր հեղափոխությունները, իսկ դրանք հիմնականում կազմակերպվել են արևմտյան հատուկ ծառայությունների և թինք թենքերի մտավոր կենտրոնների միջոցով, ավարտին հասցվում են ռազմական գործողություններով, այսինքն խնդիրը գունավոր հեղափոխության այն է, որ ինքը պետք է դուրս գա ինչ որ մի սուբյեկտի ազդեցության տակից, ցանկացած գնով, ու սովորաբար եղել է դա ռազմական գործողություն։ Դիտարկենք Ուկրաինան, դիտարկենք Վրաստանը, դիտարկենք Հայաստանը, գունավոր հեղափոխություն Հարավսլավիայում, միակ պետությունը, որտեղ գունավոր հեղափոխություն տեղի ունեցավ, բայց անմիջական ռազմական գործողություն տեղի չունեցավ, որովհետև գունավոր հեղափոխությունը սկսեց արևմուտքը, իսկ ավարտին հասցրեցին ռուսները, դա Ղրղստանն էր։ Բայց Ղրղստանում իրավիճակը բավական անկայուն է, մինչ օրս էլ իրենք ՀԱՊԿ-ի իրենց, այսպես, դաշնակից երկրների հետ ռազմական բախման մեջ են։ Ընդհանուր առմամբ գունավոր հեղափոխությունը փափուկ ուժի գործիք է կազմում, որը մի օրում իհարկե չի լինում, այսպես քաղաքական իշխանության, պետական իշխանության փոփոխություն է։ Եվ առհասարակ, եթե այսպես կանխիկ շահի, հա, այսպես իրատեսական շահի տեսանկյունից գնահատենք, պրոքսի պատերազմները դրանք էժան պատերազմներն են, հա։ Ինչու են էժան։ Որովհետև այն դոմինանտ սուբյեկտ երկիրը, ով սկսում է կազմակերպել այդ process-ը, ով սկսում է աջակցել մրցող հակադիր կողմերից մեկին, հա, ինքը իր զորքը չի ուղարկում սովորաբար։ Ինքը էժան աշխատուժը, ինչպես է երրորդ աշխարհի երկրներում, սկսում է էժան աշխատուժի միջոցով գործողություններ իրականացնել իր համար թիրախանդիսացող պետության։ Այստեղ գալիս է այն ֆրազը, որ ամերիկացիները պատրաստ են պայքարել Ռուսաստանի դեմ մինչև վերջին ուկրաինացի։ Այո, հենց դրա մասին։ Այդ մոդելը աշխատում է բոլոր տեղերում։ Նո, բացի դրանից, երբ որ ներգործում են արդեն մասնավոր ռազմական ընկերությունները, դա նաև օգուտ է բերում պետություններին, ինչով նրանց ովքեր ներազդում են, փաստացի իրենց դեմոգրաֆիայի վրա մահերը չեն անդրադառնում եւ ռազմական կորուստ չի գրանցվում այդ պետության վրա։ Շատ կարեւոր է, որ որովհետեւ զարգացած երկրներում զինվորի մահը ունի այլ քաղաքական եւ հանրային բովանդակություն։ Դե որովհետեւ վաղը մյուս օրը կարող է առաջացնել այդ պետության ղեկավարության դեմ բողոքի մեծ ալիք։ Օրինակ, այսպեսի մի իրավիճակ, ՆԱՏՕ-ն ունի գործընկերություն հանուն խաղաղության ֆորմատ, որտեղ Եվրանտիական համագործակցության խորհրդի պետությունները մասնակցում են ՆԱՏՕ-ի որոշակի, այսպես, խաղապահ գործողություններին, հա։ Գերմանիան, մյուս երկրները փորձում են միշտ ավելի քիչ զինվոր ուղարկել,
են հատվածները, որտեղ խաղապահ հարակելության խնդիր կա, որտեղ միշտ խաղապահը կարող է հարվածի տակ գնել, այսինքն կարող են զոհ ունենալ կանան վիրավոր ունենալ։ Ովքեր են հիմնականում շատ զորք ուղարկում, ուղարկում է Վրաստանը, ուղարկում է Ուկրաինան, ուղարկում է Հայաստանը, այսինքն ինչ կարողանում են այդ են ուղարկում։ Գերմանիան գերադասում է 3 ուղաթիր ավել ուղարկել, քան 100 զինվոր, որտեղ 3 ուղաթիրը ահռելի մեծ թիվ է ֆինանսապես, հա։ Մեր պարագայում կամ վրացիների պարագայում, վրացիները հետխորհրդային տարածաշրջանում ամենամեծ կոնտինգենտ ունեցող պետություն են, թե Աֆղանստանում, թե Իրաքում, թե Երևան արևելյան այլ հատվածներում, թե Կոսովոյում։ Մենք զորք ենք ուղարկում, որովհետև կոնցեպտը այդ զինված Աստված չանի, զոհված խաղապահի մեզանում այլ է, հանրային ընկալումելիովին այլ է, դրա քաղաքական բացական բովանդակությունը այլ է և համեմատելի չի Եվրոպայում, այսինքն այնտեղ կարող պաշտպանության նախարար հրաժարակ ընդունել։ Ես մի հարց ունեմ։ Երբ որ մենք խոսում ենք երրորդ կամ չորրորդ երկրների ներգործության մասին, այդու ինչ-որ կոնտինգենտ ուղարկելու միջոցով, ինչպես չշփոթել, տարբերել ռազմական օգնությունը, որը ցուցաբերում է մեկ երկիր մյուսին, պրոքսի հետ, որովհետև կարող է պահիտակ այդ սահմանագիծը խառնվել։ Ընդհանրապես առաջին հերթին այդ բավական բարդ է տարբերակիրը, բայց այստեղ կա խնդիր, եթե կա ակնհայտ հարաբերություններ, այսինքն մենք, օրինակ, եթե Հայաստանը հայտնվում է երկու իրար սուր մրցակից պետությունների արանքում, ակնհայտ է, որ նրանցից մեկը փորձելու է Հայաստանի միջոցով խնդիր լուծել։ Օրինակ, հնարավոր Բախում արդեն ոչ այդքան տեսական Իրանի և Ադրբեջանի միջև։ Մենք հայտնվելու ենք արդեն աշխարհագրորեն արանքում, սա մեկ, երկրորդը վաղ թե ուշ ստիպած ենք լինելու ընտրություն կատարել, թե ինչ ենք անում, որովհետև Իրանին սատարելու է ակնհայտորեն Ռուսաստանը, ելով պիտի սատարի, եթե սատարի, ինչպես նաև Չինաստան, Ադրբեջանին սատարելու է Իսրայելը, այսինքն նշանակում է ԱՄՆ-ն, ստացվում է, որ խոշոր բախման կիզակետում ենք հայտնվում և, ինչպես դուք նկարագրեցիք, երկու պետությունների բախման արանքում ենք հայտնվում ու ինչ ենք անելու։ Դուք ինձնից ուզում եք դիրքորոշում ակնկալել, թե ինչպիսին Հայաստանի պատասխանը կլինի, ես դժվարանեմ ասել։ Ես չեմ ենթադրում, որ Հայաստանը ինչն է բխում հայկական պետական շահերից։ Անորակ իշխանության պայմաններում պետական շահը դոմինանտ երբեք չի։ Դասական, եթե մենք ունենայինք նորմալ իշխանություն ազգային շահի պատկերացումներով, պետականակենտրոն պատկերացումներով, մենք պետք է հասկանանք հստակ մի բան, որ ընտրությունը իհարկե մեծ չէր լինելու։ Մենք պետք է փորձենք առավելագույնս հեռու մնալ, բայց մենք չենք կարող, հեռու մնալ, եթե այդ պատերազմը լինելու է, ասենք, Սյունիք, Նախիջևան, Հարավային Ղարաբաղ, Ղուբաթլու գծում, Զանգելան գծում, չես կարող։ Մեկ շեղ հրթիռ և տրակում է Սյունիքի տարածքում։ Իսկ ով ասաց, որ այդ պատերազմը չի տարածվելու և պատերազմի երկրորդ օջախ չի լինելու, հա։ Ունակ դիցուկ այս պահի դրությամբ երկրորդ կորպուսի Սևանի հատվածում միայն ինքը գլխատված է ռազմական ղեկավարության տեսանք, չնայած ես չէի կարծում, որ եթե լիներ էլ գերագույն գլխավոր հրամանատարը այլ խնդիր էր դնելու, անվտանգությունը մեր համար կարևոր չի, այլևս իրենց համար կարևոր չի, բայց պետությունը մենք պետք է հասկանանք մի բան, որ հիշում եք Լիբանանում քաղաքացիական պատերազմի ժամանակ ինչ արեցին հայկական թաղամասեր, իրենք ինքնակ կազմակերպեցին, սկսեցին միլիցիաներ ստեղծել, այո, իրենք պաշտպանում են, սա հայկական թաղամասն, սա մարոնիտների թաղամասը, սա արաբների թաղամասը, ակետից բկետ հաց գնելու համար որոշակի անվտանգության գործողություն են իրականացնում հենց տեղացի հայերը, չմոռանանք այդ տեղացի հայերից ովքեր եկան Արցախյան պատերազմին մասնակցեցին և ինչ փորձառությամբ, ամենաբարդ մարտերը քաղաքային մարտերն են։ Հիմա եթե մեր տարածքում ենթադրելի պատերազմ լինելու, դրա հավանականությունը սպահիդրությամբ իհարկե կա, ես չեմ ուզում ասեմ մեծ թե փոքր, մենք պետք է թույլ չտանք, որ մեր տարածքում պատերազմ լինի, երկրորդը բարդա, բայց պետք է հասկանանք, թե ով ինչ խնդիր է լուծում։ Հուսով մենք պետք է լինենք այն պետության հետ, ով կամ այն պետությունների համախմբի հետ, ովքեր Արցախի մասին ունի ճիշտ պատկերացում, ովքեր փորձում է բալանս ապահովել ռեգիոնում, ոչ հոգուտ մեկի կամ մյուսի, և վերջիվերջո կներեք, եթե մենք պետություն ենք և ունենք պետական մտածողություն, մենք մեր շահով պետք է առաջնորդենք, ոչ հեռու անցյալում, նույն Իսրայելը, նույն Միացյալ Նահանգները, նույն Մեծ Բրիտանիան, Վրաստանի միջոցով այդում նաև Ուկրաինան լայն աջակցություն են ցուցաբերում Ադրբեջանին։ Միացյալ Նահանգները մոտ
40 քանի միավոր ուղղաթիռ վաճառեց, անունը դնելով որ դրանք քաղաքացիական նշանակության ուղղաթիռներ են, ամենևին ոչ, դրանք քաղաքացիական նշանակության չէին։ Թուրքական ինստրուկտորները, որ Ադրբեջանի բանակը կազմակերպեցին ՆԱՏՕ-ի ստանդարտով, որպեսզի հետագայում տեղի ունենա երկու պետությունների հավանական, այսպես ասած, միաձուլում, որտեղից էին այդ գիտելիքները ստացել։ Բլինկենը մի շաբաթ առաջ ինչ հայտարարությամբ հանդես եկավ Էրդողանի ուղված, որովհետև առաջիկայում Թուրքիայում ընտրություններ են լինելու, եւ ասաց, անկախ նրանից, թե ով կընտրվի, Թուրքիան մեր համար ռազմավարական կարևորության դաշնակից պետություն է, հետևաբար ես թվում ական պատասխանը ակնհայտ է, այսինքն այն պետությունները, ովքեր ցանկանում են մեզ ցեղասպանել, մենք արդյունավետ ոչ թե պետք է թույլ չտանք, այլ պետք է դեռ ավելին, ինչ որ իրավիճակը, ինչ որ մարդիկ լսելով կասեն ֆանտաստիկայի ժանրից, բայց մենք պետք է նախահարցակ լինենք, որովհետև Հայաստանի աշխարհագրական, այո, աշխարհագրական տարածքը այլևս թիկունք չի ենթադրում։ Մենք շրջանաձև պաշտպանության մեջ ենք, չունենալով ռեսուրս, հետևաբար դու պետք է փորձես ռազմական գործողությունը տեղափոխես հակառակորդի դաշտ։ Իսրայելի օրինակը բերենք դասական առումով, դուք հիշում եք Իսրայելում վերջի անգամ երբ է պատերազմը։ Իսրայելը պատերազմները տեղափոխում է հակառակորդի դաշտ։ Վերջի վերջո պրոքսի պատերազմի իմաստը ինչու՞ է։ Վերջին անգամ երբևէ որ ինչ որ ռազմականացված ինչ-որ մի պրոցեսը տեղի ունեցել ԱՄՆ-ում սեպտեմբերյան հայտնի դեպքերի ժամանակ, երբ որ ինքնաթիռները մխրճվեցին Նյու Յորքում, հետո Վաշինգտոնում եւ այլն։ Այսինքն նրանք այդ պրոքսիները ստեղծում են, որպեսզի հնարավոր մրցակիցները մոտ չգան։ Ինչի՞ Ռուսաստանը մտավ Սիրիա։ Ռուսները չգիտեն, որ Սիրիայում ինչի՞ է կատարվելու, ոնց որ, որտեղ ինքը իրենք հասկանում են, որ սպառնալիքը մոտենում է իրան, հետեւաբար ավելի լավ է այլ դաշտում, այլ պետության տարածքում սպառնալիքին հակադարձել, հա։ Ուկրաինայի պարագան շատ այլ է, նրանք 2014 թվականին իրենց այսպես ռազմավարությունը հավանաբար պետք է այլ լիներ, որովհետև օրինակ Խարկովը, Ադեսան սպասում էին ռուսներին։ Իրոք այնտեղ կար սպասում, որ Ղրիմից հետո այդ քաղաքների դռները բացելու են։ Ո՞վ պահեց Ուկրաինան, գիտեք, Կալամոյսկին իր զինվորականներով, այնտեղ էլ կան մասշտաբոր բանակներ։ Եվս մի հարց, դուք ասացիք, որ Ռուսաստանը Սիրիա մտա, որովհետև հասկանում է, որ մոտենում է իր սահմաններին։ Արցախյան պատերազմ ինչու՞ չմտավ, էլ ավել է մոտ է իր սահմաններին։ Հյուսիսային Կովկասի ամբողջ, շատ պարզ ասեմ ձեզ, որովհետև Հայաստանի Հանրապետությունը ի՞նչ տեղի ունեցավ 2018 թվականին։ Ի՞նչ տեղի ունեցավ Հայաստանը, տեղի ունեցավ իշխանապողություն։ Կար էսպիսի մի ռուս-հայկական հարաբերությունները վերջի շրջանում բավական փոփոխություններ են ապրել։ Սկզբնական շրջանում Հայաստանում իշխանության եկած այսպես անորակների բրիգադը սպասարկում էր ռուսական էլեմենտը, շահերը սպասարկում էր, ասում էր, խնդիր չկա, մեր համար կարևոր է, եւ այլն։ Ակնհայտ է, որ ռուսները գիտեին ով ա բերել, ոնց են բերել, կամ ով ինչ չափով ա բերել, ինչի են բերել, եւ այլն, եւ այլն, բայց պետք է հասկանալ Ռուսաստանի գեոպոլիտիկ ազդեցությունը էականորեն փոխվել է։ Այսինքն եթե փոխվել է, ուզում եք ասեք նվազել է։ Այո, ես ուզում եմ ասել նվազել է, որովհետև եթե նախկինում կար իրավիճակ, որ ռուսները մեն իշխան էին հարավային Կովկասում, առնվազն, հիմա կա իրավիճակ, որ ռուսները հարավային Կովկասում քննարկում են հարցադրումները, խնդիրների լուծումները Թուրքիայի հետ, ոչ միայն Թուրքիայի հետ, ոչ միայն Թուրքիայի հետ, Իրանի հետ, Ադրբեջանի հետ։ Պետք է հասկանալ, որ այն դեսպոտի, հա, այն վերևից որոշումներ կայացնելը եւ պարտադրելը այլևս ժամանակից աշխարհի համար ռուսական էլեմենտի մասով օգտագործելի չի։ Ոչ թե Ռուսաստանն է փոխվել, աշխարհն է փոխվել, ուժի ընկալումն է փոխվել։ Գլոբալ առևտրի պայմաններում, երբ որ դու ասենք 10 հատ կամ 3 հատ միջուկային ռեակտոր ես կառուցում Թուրքիայում, դու չես կարող դուրս շրխկացնել իրանց վրա։ Իրենք քեզ էականորեն օգտվում են, որտեվ ու մյուս շուկաները քո համար փակ է, հետեւաբար եթե շուկաները փակ է, քո քաղաքական ինքնիշխանության էլեմենտներն էլ պետք է որոշակի ճկունություն ձեռք բերեն։ Նույն Ադրբեջանը, Ադրբեջանը ինչ է, մի կողմից ինքը ունի սահմանափակ թվով գազ, մյուս կողմից ինքը հնարավորություն ունի այս կամ այն տեղից գազ հայթայթել եւ այլընտրանք ստեղծել ռուսական քաղաքականությանը, գազային քաղաքականության ազդեցության էլեմենտին եւ այլն։ Վերջի վերջո Իրանը ունի աշխարհում երրորդ գազի ծավալը, չէ՞, մի կողմից ինքը պետք է դաշնակցի Իրանի հետ, մյուս կողմից ինքը պետք է զգուշանա, որ Իրանի հարաբերությունները չկարգավորվեն ԱՄՆ-ի կամ արևմուտքի հետ, հավական արևմուտքը, որպեսզի այլընտրանքային գազի աղբյուրի հայտ չկա։ Այսինքն այսպես մենք կարող ենք շատ մանրամասն խոսել, ասել եւ վերջի վերջո ամենակարևորն էր Հայաստանը ով էր, ինչ էր ուզում, Հայաստանի աշխարհական բովանդակությունը ո՞րն էր, եւ որ Հայաստանի գործող իշխանությունները անվտանգային որևէ էլեմենտի մասով իրան չի դիրքավորում, ասում են, ես ինձ չեմ ուզում պաշտպանեմ, այ դուք ինձ չեք պաշտպանում, ասես դու չես ցանկանում քեզ պաշտպանել որպես միջազգային իրավունքի սուբյեկտ, մեղադրում ես որևէ մեկին ինքի դաշնակցային պարտարությունը լավ ակատարում, վատ ակատարում, եւ այլն։ Պետք է հասկանալ, որ փոքր պետության եւ ուժային բևեռի գլոբալ հարաբերությունը չեն կարող լինել համահավասար։ Այդ ուժային բևեռին հետաշխիր է ռեգիոնը, ոչ թե ռեգիոնի առանձին էլեմենտները եւ այլն, եւ այլն։ Կամ ռեգիոնի խոշոր խաղացողները, օրինակ Իրանը։ Այո, Իրանը ինքը
ինքը գլոբալ խաղացող է, որովհետև Իրանի ազդեցության էլեմենտ նախ պետք է գերագնահատել։ Շատ հաճախ մենք փրկիչներ ենք, չէ՞, փորձում գտնել որևէ մեկը, որևէ պետություն փրկչական առաքելությամբ հանդես չի գա։ Իրանք խնդիր չունեն, իրենք ունեն շատ տրամաբանական պրագմատիկ շահեր, մեր համար ազդեցության լծակների ավելի մեծ հասանելիություն լինի։ Չէ՞ որ վերջի վերջո այդ ունենք պրոքսի պատերազմները, իրենք ազդեցության մեծացման խնդիր են լուծելու եւ հասանելիություն ռեսուրս ունեցող երկրների։ Ինչ է, ինչ որ մեկին թվում է, որ Միացյալ Նահանգները ցանկանում է, որ Իրանը կազմալուծվի ամենևին։ Ինչ է, Միացյալ Նահանգները ցանկանում է, որ Իրանը լինի վերահսկելի։ Ռուսաստանը կազմալուծվի ոչ ամենևին։ Դուք պատկերացրեք, թե ինչքան նոր խնդիրներ կծնվեն։ Այո, Իրանը լինի վերահսկելի։ Իրանի հանքային, այսպես ռեսուրսները, էներգետիկ ռեսուրսները լինեն վերահսկելի, կոմունիկացիաները, որոնք գնում են դեպի Չինաստան, լինեն վերահսկելի։ Խնդիրը դա է։ Օրինակ, երբ որ Միացյալ Նահանգները ասում է, այս ռեգիոնը իմ համար ազգային շահերի, ազգային անվտանգության շահերի, այսպես դաշտում է գտնում, դա ի՞նչ է նշանակում։ Չի նշանակում, որ ինքը Բաքվի նավթը տանում է ամերիկյան շուկա վաճառում, իրենց դրանք կարիք չունեն, իրենք Բաքվից շատ են նավթ արտահանում համաշխարհային շուկայում, իրենք ասում են, այ մենք այս զոնան կփակենք, որ ուրիշները դոստուկ չունենան, հասանելիություն չունենան։ Ու այդպես աշխարհի տարբեր կետերում հասանելիությունը դա ազդեցության ընդլայնում է։ Հասանելիությունը ազդեցության ընդլայնում է։ Հիմա Չինաստանը, ով աշխարհի ամենամեծ շուկան ունի, ամենամեծ արտադրող հնարավորություններից մեկն ունի, տնտեսական ամենաբարձր աճ ունի, ինչն ունի, չնայած վերջին շրջանում մի փոքր նվազել է, ինչը իր խնդիրը ո՞րն է։ Ինքը Իրանին, օրինակ, այս երևի 1.5 տարի առաջ մի քանի 100 միլիարդ դոլարի աջակցություն ցուցաբերեց։ Այսինքն դուք օրինակ Իրանում, գիտեք, գնումները ինչ ծավալուց, 100 հատ Boeing էին ուզում արտադրել։ Դուք պատկերացրեք, 100 միանգամից Boeing, Boeing-ի պատմության մեջ այդպիսի փաթեթ չէր եղել։ Իհարկե եկան դեմոկրատները փակեցին, Թրամփը եկավ, դեմոկրատները հիմա փորձում են հնարավորություն ստանալ։ Մյուս կողմից օրինակ Չինաստանը ուզում է հասկանալ, որ իր համար հարմար դասավորվածություն լինի։ Չինաստանը ցանկանում է, որ լինի համեմատաբար թույլ Ռուսաստան, իհարկե, որովհետև ինքը Ռուսաստանի արևելքի վրա աչք ունի, եւ այլն, ինքը Ռուսաստանի հարավի վրա աչք ունի, նկատի ունեմ միջինասիական պետությունների եւ այլն, այսինքն էներգետիկ պահուստների խնդիրը։ Արևմուտքը միշտ հավաքական, Ռուսաստանի դիտարկումը որպես մեծ պահուստ, ու իդեպ իրենց աշխարհակահաղաղակության դասականներն էլ երբեք չեն թաքցրել, թե այդ Heartland ասածը իրենց համար ինչ էր ներկայացնում։ Հիմա մենք այդ Heartland-ի մի փոքր հատվածում ենք, ու ցավալորեն պատմականորեն բոլոր բախումների տարածքը աշխարհագրորեն եղել է, հենց այդ ուղղով Հայաստանի հատված, աշխարհագրորեն Հայաստանի հատված դեր։ Ու մանավանդ երբ որ դու դիստանցավորում ես դրանից քեզ, դա նշանակում է, որ դու առհասարակ պետության դասական իմաստով գոյություն չունես, ուղղակի գոյություն չունես։ Տարածք ես զուտ։ Այո, դու տարածք ես եւ ունես համանապակ ազդեցությամբ իշխանական ռեսուրս, որովհետեւ պարզ ասեմ, Հայաստանում այսօր իշխանությունը մոնոլիթ եւ մոնոպոլ չի տարած մեր աշխարհագրական տարածքի վրա։ Եթե երկրի գործող վարչապետը հատկապես սեփական անվտանգության կարիքներից ելնելով պետական պահպանության ծառայությունը առանձնացնում է ազգային անվտանգության ծառայությունից, որովհետև մտածում է, որ կարող է ինչ-որ մի օր ինչ-որ իր հետ ինչ-որ բան կատարվի եւ դրանում իր սեփական իրեն ենթակա ստորաբաժանումը, այս կամ այն ձև մասնակից, այսինքն ես հիպոթետիկ դատողություն, մենք առնվազն ունենք մի իրավիճակ, որ այդ իշխանությունը ոչ թե ոչ միայն լեգիտիմ չի, այլև լեգալ լինելու հետ էլ խնդիրներ ունի եւ գործնականում չի դիրապետում իրավիճակին։ Երբ որ դու ունես այդպիսի իրավիճակ քո երկրում, դու միշտ լինելու ես զոհ։ Դրա համար, երբ որ դուք հարցրեցիք Հայաստանը ի՞նչ դիրքորոշում պետք է դրսևորի, ո՞ր Հայաստանը, այն Հայաստանը, որ այլևս չկա, հավանաբար, ինքը կարող էր դիրքորոշում ունել, այն Հայաստանը, որ այսօր կա, ինքը իրան զրկել է այդ ցանկությունից եւ այսպես դասական իմաստով անգամ պետություն չի։ Դասական իմաստով, գրքային իմաստով սա վերականգնելի է, թե անդառնալի կորցված։ Սուբյեկտայնությունը հնարավոր է բարձրացնել կրկին։ Առաջին հերթին պետք է գործող իշխանությունը լիարժեք ու ամբողջությամբ փոխվի։ Հայաստանում քաղաքական էլիտաներ չեն ձևավորվում, հասկանում եք, մեր մոտ մի փուլից հետո քաղաքական էլիտաները սկսեցին վերանալ։ Քաղաքական էլիտան այդ պետական պատասխանատվության հայտ ներկայացնող քաղաքական սուբյեկտն է։ Դուք որ լսեք իրենք ինչից են խոսում, քաղաքական գործիչները, ինչ աստիճան չեն հասկանում պետությունն ինչ է։ Հոսում են, այ մենք սա կանենք, այն կանենք, դուք մի ծառ անգամ չեք կարող տնկել ու այդ ծառին հետևել, հա։ Ես սա ցավով եմ ասում, նաև որպես քաղաքացի եմ ասում, բայց ես կարծում եմ, որ մեր հիմնական խնդիրը դա տգիտությունն է։
Այդ թվում նաև արժանապատվության հետ կապված մեր խնդիրների պատճառը գիտությունն է, որ մենք չենք հասկանում, եթե մենք մի անգամ այսպես գլխի կորեկանք ինչ-որ մեկի մոտ մեր պատվի հաշվին, մենք էլի ենք գալու, մենք չենք հասկանում, որ դա սթափ հաշվարկը չի կարելի ծնկի իջնել, եթե անգամ ծնկի իջնել, ծնկի իջած վիճակում դու մինչև վերջի գրամը պայքարես, դա շատ ռացիոնալ վարկ է, դու կարող ես փոքր հնարավորություն ունենալ, մենք փոքր պետություն ենք, չէ՞, մեր աշխարհակական բովանդակությունը ինչու՞ մեր, մենք ունենք երկու աշխարհակական բովանդակություն, դա համաթուրքականության համար պատվարժ լինել էր, Հայաստանի աշխարհակական կշիռը, դա Սյունիքի մարզն է, հա, բայց քանի որ քաղաքացիների քաղաքական գիտակցությունը վերածրեցին էականորեն, տևականորեն, չասեմ ով, ինչ եւ այլն, հա, սարքեցին սպառողական զանգված, ու իրենց համար առաջ եկան շատ այլ կարևոր, այսպես առաջնահերթությունը, դա ստամոքսաղիքային մտածողությունն է, ժամանցը եւ հավանաբար սեռական բավարարվածությունը, այսինքն մարդուն սարքեցին անասուն, անասուն այն տեսանկյունից, որ ինքը հայտ չի ներկայացնում ինչ որ սոցիալական վարքի, ինքը մտածողության առանձնապես մեծ տեսահորիզոն չունի, ինքը չի սիրում կարդալ, հասկանալու համար ինչ Մասլոուի բուրգից իջել ենք ստորին առաջին եւ երկրորդ աստիճան, շատ մի այսպես միգուցե ոչ մի անշանակ դատողություն անեմ, առաջին արցախյան պատերազմի ժամանակ, որը մեր անկախ պետականության այսպես առաջին փորձն էր, անկազմակերպ պատերազմ էր, այսինքն ջոկատների պատերազմ էր, ներքին արժանապատվության պատերազմ էր, ինքնապաշտպանության պատերազմ էր վերջապես, այսինքն մենք չենք թողի թուրքը գա մեզ մորթի, ովքեր էին գնում, ովքեր էին այն կամավորները, հա, դրանք սովետական հակազգային չակերտների մեջ եմ ասում, հակազգային դպրոցում սովորած, հա, հակազգային գրքեր կարդացած, գիտեմ Դեմրճյան եւ այլ եւ այլն, հա, հակազգային ֆիլմեր դիտած, հա, եւ այլ իմ այս չխորանամ, հա, որտեղ օրինակ Երանկյունի ֆիլմում, երբ որ այսպես Լաոյի մասին երկերում, հասկանում եք, սովետական ցենզուրայի պայմաններում ո՞նց էր այդ լինում, այսինքն Խորհրդային Միությանը պետք էր իհարկե կառավարելի խելամիտ ազգայնականություն, որպեսզի այդ պետությունը, այդ ազգը, այդ հանրույթը դիմադրելու ունակություն ունենա, որպեսզի X իրավիճակում ինքը կանգնի եւ կարողանա հակադրվել անկախ քաղաքական շահերի, ինչպիսին էին լինելու այդ կոնյուկտուրայի պայմանում, բայց ինքը սուբյեկտանություն ձեռք բերի։ Հետո ինչ տեղի ունեցավ։ Հետո տեղի ունեցավ տրամաբանական, իհարկե, այն վակում, այսինքն ասած բացվեց մշակութային պլաստը ու ինչ ահ պասեց մտավ այդտեղ։ Իհարկե պետությունը պետք է շատ բան աներ եւ այլն, ես հիմա դրանից ինչ խոսամ, 2016 թվականին դրանից հետո ծառայություն ունեցող տղերքում, տղերքը պոստում, որ քնում էին, գիտեք ինչ չէին քնում հիմնականում, հայհոյանքով, ոչ մեկ, հասկանում, երբ որ պատերազմը, երբ որ ծառայությունը պարտքա դառնում, ասում եք գնամ երկու տարի պարտքը ստամ գամ, այդ նեգատիվ վարկա, այսինքն իր համար այդ պարտքը դրական ներգրավվածություն չի, օժանդակություն չի, պետությունը ամրացնելու, իր մասով ամրացնելու խնդիր չի։ Ես այդ մեր քաղաքացիներին, մեր տղաներին չեմ մեղադրում, այդ են մշակութային բացներ, որ իրաց չսովորեցին, որ պետությունը պետք է սիրել, որովհետև այդ պետությունը քոնն էլ է եւ այլն եւ այլն։ Ինչ ունեցան, առաջինի ժամանակ գնում էին Արցախը ազատագրելու, երկրորդի, երրորդի ժամանակ դիրքերը չէին զիջում, որովհետև հայհոյանք կար դրած, հասկանում եք, ազնական տղայական հարաբերությունները սկսում էին դոմինանտ լինել, պետությունը որպես արժեք դիտարկելու հեռանկարից, այդպիսի հասարակությունը դժվար է կարողանում հակադրվել, հա, իհարկե կարող են հակադարձել ինձ, որ այ գիտեք 16-ի ապրիլյանի ժամանակ էլ, այս 44 օրերի ժամանակ էլ Ռուսաստանից մարդիկ էին գալիս, որ գնան եւ այլն եւ այլն, ցավոք դա եզակի էր, քանի որ ես բանակի հետ այս կամ այն ձև շփվել եմ, խոսքը ճիշտ բարոյագիտություն ներառելն էր, պետք չի ասել ով ինչ ուզում է մտածի, ով ցանկացած կարծիք կարա հայտի, խնդիրը պետությանը մասին է, իսկ պետությունը դա սուրբ բան է, շատ ավելի կարևոր է, քան քո կենցաղային բոլոր կարիքները, քան քո աշխարհընկալումը, որտեղ պետությունը ամեն ինչը տա, ամեն ինչը, այնքան որ այդ մոտեցումը գաղափարախոսություն չկար, մենք ունեցանք այն, ինչ որ ունեցանք, ասում ենք ունեցանք սպառողական հասարակություն, ում դու այսօր ասում ես թուրքերը Սյունիքը վերցնելու, ասում ոչինչ, ես Հրազդանում եմ ապրում կամ չգիտեմ Լոռիում եմ ապրում եւ այլն։ Այսինքն իմ հարցի ամփոփումը հետեւյալն է. քաղաքական վերնախավերի վերակազմավորում աճ, որովհետեւ իրենք են որ դիստանցնեն ապագա փոփոխությունների պարտականությունը։ Ես այսպես ավելի կարճ ասեմ, Հայաստանը զուտ իր ռեսուրսներով այս ամեն ինչից չի կարողանալու դուրս գալ, ավելին ասեմ, ցանկացած պարագայում
ինչ ռասկլադել լինի, լինի մեծ պատերազմ, կարողանան զերծ մնան այդ պատերազմից, կամ թե գարունը սկսի այդ պատերազմը, որտեղ մի քանի անգամ փորձել են ձգեն, մենք կորցնելու ենք մեր ինքնիշխանությունը, որովհետև ինքնիշխանությունը կորցնում են ոչ թե Մոսկվայում, Վաշինգտոնում, չգիտեմ, Անկարայում կամ Թեհրանում, այլ Երևանում։ Դու որոշում ես կայացնում, որ քեզ երրորդ հանրապետությունը այլևս հետաքրքիր չի։ Դա ոչ թե ասելով, այլ քայլ չանելով։ Եթե հրետանային արկ ընկնի հանրապետության հրապարակի վրա, մեր քաղաքացիները տարբեր մասնակցության տեր մարդիկ գնալու են դրա ֆոնի վրա նկարվեն։ Հասկանում եք, առանց անվտանգության սպառնալիքի ընկալման կամ մի շատ այլ վատ բան։ Արդյոք հայի գիտակցության մեջ գաղթականի ընկալումը վերացել է, ամենևին ոչ։ Այսինքն ինքը միշտ ունի նեգատիվա, որովհետև գնալ արտերկրում ապրելը մինչ օրս դրական է ընկալվում եւ որպես հաջողության հասնելու կետերից մեկը։ Այո, դրսում ապրելու այդ հեռանկարը էլի ստամոքսաղիքային ընկալման տեսանկյունից իհարկե այսպես դրական կոնտեքստում է դիտարկվում, ցավոք։ Բայց ես իհարկե հասկանում եմ, վերջերս ավելի շուտ ոչ թե ստամոքսային, այլ անվտանգային, որովհետև այս պետությունը այլևս չի ստանձնում մեր քաղաքացիների անվտանգությունը եւ դա ազգացվում է ամեն օր, մարդիկ զգում են իրենց մաշկի վրա եւ ավելի շատ անվտանգության մղումով են փախնում երկրից։ Հիմա մի քիչ փոխվել է, բայց թերևս սա մի ամբողջ այլ հաղորդման թեմա է, ես անշուշտ կանդրադառնամ այս թեմային եւ մեծ հաճույքով ձեզ նորից կհրավիրեմ, որովհետեւ այստեղ արդեն պիտի խոսենք սոցանցային մարդկության, վիրտուալ մարդկության եւ իրական մարդկության տարբերությունների մասին եւ ամենագլխավոր խնդրի, ինչպես վերադարձնել վիրտուալ հայությունը հողի վրա դարձնել իրատեսական, եւ դա վերաբերում է ոչ միայն սոցիումին, հանրությանը, դա վերաբերում է եւ քաղաքական ուժերին, եւ ազգային ուժերին, եւ անդիմադիր ուժերին, եւ իշխանական ուժերին բոլորին։ Սա արդեն ամբողջական մի ամբողջ այլ հաղորդման թեմա է, ես կանխավ ձեզ հրավիրում եմ այդ հաղորդման։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք խոստանում ենք, որ անշուշտ այս թեմային կանդրադառնանք, որովհետև այն կենսական նշանակություն ունի մեզ համար, սա վերացական, այնպես փիլիսոփայական զրույց չէ, իսկ այսօր շնորհակալություն եմ հայտնում այս կարճ լիգ բեզի համար, պրոքսի պատերազմների, մինչ նոր հանդիպում։